Այսօր Նյու Յորքում կայանալու է Միացյալ Նահանգների պետքարտուղար Անթոնի Բլինքենի եւ Թուրքիայի արտգործնախարար Մևլութ Չավուշօղլուի հանդիպումը։ Նրանք քննարկելու են Շվեդիայի եւ Ֆինլանդիայի ՆԱՏՕ-ին անդամակցելու հայտը։ Հիշեցնեմ, Անկարան խոստացել է արգելափակել Ստոկհոլմի ու Հելսինկիի մուտքը հյուսիսատլանտյան դաշինք, եթե չկատարվեն Թուրքիայի առաջ քաշած մի շարք նախապայմանները։ Թեմայի շուրջ կզրուցենք Կարտյոմ Երկանյանի հետ։ Արտյոմ, նախ հայտնի է, թե կոնկրետ ինչ նախապայմաններ են առաջ քաշվել Թուրքիայի կողմից։ ԱՄՆ պետդեպի մամլո խոսնակ Նեդ Փրայսը հայտարել է, որ Միացյալ Նահանգներին ուղված Թուրքիան ոչ մի կոնկրետ նախապայման չունի։ Սակայն Bloomberg գործակալությունը, վկայ կոչելով սեփական տեղեկացված աղբյուրները, տեղեկություն է տարածել, որ Թուրքիան այնուամենայնիվ կոնկրետ պայմաններ է դրել, այդ թվում նաև Վաշինգտոնի առջև, եւ կոնկրետ հիշատակվում է, որ Թուրքիան պահանջում է վերացնել կոնգրեսի արգելքը եւ հնարավորություն տալ F-16 կործանիչներ գնել եւ նաեւ ներգրավել Թուրքիային F-35 կործանիչների ստեղծման ծրագրի մեջ։ Նաեւ թուրքերը պահանջում են, որ համվեն այդ պատժամիջոցները, որոնք իրարվել էին Թուրքիայի դեմ ռուսաստանյան S-400 համակարգերը գնելուց հետո։ Դե քանի որ Միացյալ Նահանգները ամենաշահագրգիր պետությունն է Շվեդիայի եւ Ֆինլանդիայի ՆԱՏՕ-ին անդամակցելու հարցում, պարզ է, որ թուրքերը պետք է օգտագործեն այդ հնարավորությունը եւ ամերիկացիների առջև նախապայմաններ դնեն։ Սակայն պայմաններ ունեն Թուրքիան նաև Բրյուսելին։ Մասնավորապես Էրդողանին շատ էր զայրացրել այն, որ Ուկրաինայի, Վրաստանի եւ Մոլդովայի Եվրամիությանը անդամակցելու արագացված մեխանիզմ են առաջարկել, միջդեռ Թուրքիան ավելի քան կես դար սպասում է իր հերթին։ Թուրքերը պահանջում են, որ Անկարայի առջև նույնպես դուրը գոնե կիսաբաց պահեն Եվրամիության անդամակցելու հարցում։ Եվ նաև Սաբահ թուրքական թերթը տեղեկություն է տարածել, որ Անկարան 10 կետից բաղկացած մեմորանդում է ներկայացրել Ստոկհոլմին եւ Հելսինկիին։ Այդտեղ են չարադրված բոլոր պայմանները։ Եվ այդ պայմաններից մի քանիշը Սաբահը հիշատակում է։ Մասնավորապես Թուրքիան պահանջում է, որ քրդական բանվորական կուսակցությունը Շվեդիայի եւ Ֆինլանդիայի կողմից ճանաչվեն որպես ահաբեկչական կազմակերպություններ, որպեսզի արգելափակվեն այդ կուսակցության բանկային հաշիվները, պահանջում են, որ ՖԵՏ-ը այդ շարժումը նույնպես անօրինական ճանաչվի Շվեդիայի եւ Ֆինլանդիայի տարածքում, եւ նաեւ պահանջում է Թուրքիային արտահանձնել Թուրքիայի 33 քաղաքացիների, որոնք այժմ Ֆինլանդիայի եւ Շվեդիայի տարածքում են։ Շվեդիայի վարչապետ Մագդալենա Անդերսոնը հայտարարել է, որ պատրաստ է Թուրքիայի հետ այս բոլոր հարցերի շուրջ բանակցելու եւ ցանկանում է անձամբ մեկնել Անկարա եւ բանակցությունների սեղան նստել Էրդողանի հետ։ Հետաքրքիր է, որ Շվեդիայի հասարակական կառույցները, խորհրդարանական ընդդիմությունը պահանջում է ոչ մի զիջումների չգնալ Թուրքիայի առջև եւ որ Անկարայի առջև ճկվելը անթույլատրելի է ցանկացած դեպքում։ Արդյոք բայց իսկապես Ֆինլանդիան եւ Շվեդիան հակաթուրքական, այսպես ասենք, քաղաքականություն են վարել, այնպես ինչպես ներկայացնում է Թուրքիան։ Համենայն դեպս Թուրքիան պնդում է, թե Ստոկհոլմը վերջին տասնամյակների ընթացքում դարձել է քուրդ անջատողականների, այսպես, ապաստան, եւ նաեւ Ֆետուլա Գյուլենի ղեկավարած ՖԵՏՕ շարժման առաջնորդների մի մասը նույնպես Շվեդիայում են թաքնվում։ Հիշեցնեմ, 2016-ին դեռ Թուրքիան պահանջել էր Շվեդիայից արտահանձնել 22 Թուրքիայի քաղաքացիների, այդ հայտերի մի մասը մերժվել է Ստոկհոլմի կողմից, մյուս մասը ընդհանրապես անտեսվել է, իսկ 5 հայտն էլ քննարկվում են, բայց արդեն 5 տարուց ավել որևէ նորություն այս հարցում չկա։ Թուրքիան շփնդում է, թե իբր Շվեդիայի կառավարությունը քրդական կառույցներին 41 միլիոն դոլարի օգնություն է ցուցաբերել վերջին տարիների ընթացքում։ Շվեդիան իսկապես պահանջում է, որ Սիրիայի քրդերը որպես ինքնուրույն կողմ մասնակցեն խաղաղ բանակցություններին, ինչը հարուցում է Անկարայի զայրույթը։ Նշեմ, որ Շվեդիայի խորհրդարանում 5 ազգությամբ քուրդ պատգամավոր կա, որոնցից մի քանիսը ուղակի կամ անուղակի կապ ունեն քրդական բանվորական կուսակցության հետ։ Մասնավորապես մի կին պատգամավոր կա ազգությամբ քրդուհի, որը իսկապես չի ժխտում, որ ժամանակին զենքը ձեռքին կրվել է այդ թվում նաև թուրքական բանակի դեմ։ Իսկ Ֆինլանդիան փոքրինչ ավելի քիչ, այսպես, խնդիրների է բախվում, բայց նույնպես պահանջել է, որ Թուրքիան զորքը դուրս բերի Սիրիայի հյուսիսից, եւ նաեւ ռազմական էմբարգո է հայտարարել Թուրքիային։
Artem, iete amen de cum stați fi, spre să se încaite amagor să acționeze, inci te scarog în înal, ban acționeri în arțiun cum stora gărbeli ca e pasta tuhtă. Turcia în pahanjume vor concret hamadzaina ghir pe că când vii, arain vor cohmera vor așa și parta vor uciunere în stans. Nu, ban naine vor Turcia în spes, bața sa ca în porțuni năman, hântirneri, jamanakin, iar cu azarin ar uțun tăvacanin, iar Turcia în cehocen doteț vor hunastana, cărchina în tamaxi NATO-in, hunastana banavor vor așa și parta vor uciunere în stans. Cam nu nici chinci voi pasta tăhtitesc, iar trăvelea parta vor uciunere. Masna ora pe Unastana ce pet că hoce în doter Evramiuțiană Turcia Anta Maxuțiană, e pet că mecanismeri stețe Egeian țovum, Hamateh ureman verea Hascovuțian. Sa ca în ierb Turcian rajarveți ir vetoiți, Hunastana tariner ans rajarveți ir spe hostumița. E Turcian un înalovait bața sa ca în porță, aici în pahanjume vorpisi concret pastatuht când vi storagervi vorum naev pagea mijoț Nășvente inci tehic unena, este că o meriți mai că hrajar vii în partea vor uțiunere ca tale luți. Zgete, ha caracter să acționiți ditarchen, inci că linii este amendev cum hamadzain uțian ce gan. Ia că nu va avea mețe, ha vagana ca nuțiune vor ci hajovi hamadzain uțian gal, e dar chide vor CNN-i, McNaban, David Edelman, ierec cocera num Turcia in vătarel NATO-iți, este Turcia în ce hrajar vii ais ultimativ lezvița. Ժամանակին նման պահանջներ նույնպես հնչել են մասնավորապես երբ Թուրքիան Ռուսաստանյան S-400 համակարգեր ներգնել, նույնպես կոչ էին անում Թուրքիային ՆԱՏՕ-ից վտարել. 2020 թվականի հոկտեմբերին Արցախյան պատերազմի ժամանակ ԱՄՆ կոնգրեսի անդամ նախագահի նախկին Թեկնածու Թուլսի Հաբարդը նույնպես առաջարկում էր Թուրքիային հանել ՆԱՏՕ-ից իր դեստրուկտիվ պահվածքի համար եւ նաեւ Արցախ Սիրիայից վարձկան զինյալների բերելու համար։ Ամենաշատը Թուրքիան ՆԱՏՕ-ից վտարելու պահանջը ամենահաճախը հնչում է Գերմանիայում։ Այնտեղ նույնիսկ խորհրդարանական երկու խմբակցություններ այդ հարցը բարձրաձայն բարձրացրել են անգամ Բունդեստագի ամբիոնից, եւ վերջերս Գերմանիայում կատարված հարցման արդյունքում պարզվել է, որ գերմանացիների 60%-ը կողմ են, որ Թուրքիան ՆԱՏՕ-ից վտարվի։ Բայց բավական դժվար կլինի նման բան իրականացնելը, Էրդողանը դա գիտակցում է, որ Եվրոպայում խոշորագույն բանակը ունեցող Թուրքիային ՆԱՏՕ-ից վտարելը այդքան հեշտ բան չէ։ Շնորհակալություն, Արցախ։